Ձեր խնդրում եմ ինձ տակ էլի ձեր հաշվարկի։ Շատ լավ։ Էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 311 շարժակազմ։ Ընկերությունում առկա թվով 56 ուղևորատար տրոլեյբուսից օրական միջին հաշվով երթուղիներ են թողարկվել 44 ամբողջ շարժակազմ, որի շնորհիվ երթուղիներում շահագործող շարժակազմի պլանային քանակը կատարվել է 104.4%-ով։ Տեղի ունեցել թվով 5 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բեջանյան։ Երեք աչքովս ընկավ, որ պատուանը ջարդած բան կար, նոր տրոլեյբուս կար երթևեկող, ու անկեղծ ասած նաև շատ մաքուր չէր։ Մենք պահեստամասերի հետ կապված խնդիր ունենք։ Ունեինք, ուրբաթ օրը ստացանք կառավարության որոշումը, պարոն քաղաքապետ, այս շաբաթ արդեն կա այնտեղ առկայա պատուանը, կփոխենք։ Իսկ լվացման կետի հետ կապված խնդիր։ Չէ, այդ հենց այդ տրոլեյբուսը, որ ջուր չլիներ, դրա համար չէինք լվացել։ Լավ, շնորհակալ եմ, Երևան Տրանս։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքը։